Պատիվունեմ Դաշինքի պատգամավորի թեկնածու Միհրան Պողոսյանը 12 անշարժ գույք ունի Երևանում, մասնավորապես 2 բնակելի տուն, 9 հասարակական տարածք և 1 ավտոտնակ։ Որպես շարժական գույք հայտարարագրել է 2014 թվականի Range Rover ավտոմեքենա։ Նա հայտարարագրել է 66.093.000 դրամ եկամուտ, որը գոյացել է Մրգենի, Safety, Aqua, Nutribaby, Fruity Max, Chic Shape, City և MyCredit UVK ՍՊ-ներից որպես վարձակալության վճար։ Հայտարարագիրը ներկայացնելու օրվա դրությամբ Պողոսյանն ունեցել է 556 միլիոն դրամ և 50 000 դոլար։